Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Սկսեմ բանաստեղծության Վահանտերյանի հայրենիքում իմ առնաներք գիշերն չա անհույս ու բուռ փորձանք հալածանք եւ նեղություն ազգերի գլխին եկելա ձախորդ օրերը եկել են մտել Հայաստան եւ Արցախ դուրս չեն գալիս ջիվանի ուրեմն մեր երեխաների պաշտպանած պաշտած հողը Շրջափակել եմ մի խումբ թրքուհիներ, աղավնի խեղտող, չգիտեմ, տականքներ, ու Հայաստանը եւ ամբողջ աշխարը քարլռություն ատիրում, աշխարում ոչ մեկը պատասխան չտալիս, ես աշխարից դժգոհ չեմ, եթե մենք մեր հայրենիքը չենք պաշտպանում, աշխարից ինչի, հարևանից ինչի նեղանամ Նիկոլ Գետինը մտնես, հայրենիքս ծախել ես, գոնե մի թիզա մնացել, ինչի ես ես էլ ուզում ծախես, այդ թշվառական, այդ վիժվածք, նոր տարի չտեսնես ես ինչ ես վերել մեր գլուխը, ես երևի արցախցին գիտի թուրքն ա մեզ շրջափակել, թուրքը չի մեզ շրջափակել, մեզ Նիկոլն ա շրջափակել Նիկոլի ձեռքերով, Ձերքերդ կոտրի Նիկոլ քո հետ էլ քո հետ խումբը Ինչքան վատ լուր կան աղտիկ հարտուղարին են ասում դու ասա Չեմ սխալվում աղտիկ հարտուղարին Էն Ախմեդին Ախմեդ Ալիև Էրդողանովիչը Արմեն Գրիգորյանի մասին ա խոսքը Էն Տուզիկը Ռուբոն ասում ա գիտեք, որ Արմենի մաման էլ ա շրջափակման մեջ, դու Արմենի մամայի արգանդը չորանար, իրեք ռուբլի չուներ, տաներ վիժեցների այլանդակին, որ ծնել ես, այդ ծնել ես ինչ անես այդ հայ ժողովուրդ, Արցախի անունը պատվազրկողին, թաղեմ քեզ Արմեն Գրիգորյան, Արմեն Ախմեդ Ալիևիչ, ձեր տերը թաղեմ, ուրեմն Հայաստանում կան, 10 թուրք ասում ա Բաքվի թուրք, 100 հատ էլ ես մեծ թուրքերից, դրա համար այնքան քիչ են, դրանցով չենք զբաղվում, այն հաստավի Վալոդն ա ասում, Վլադիմիր Վարդանյանը, գետինը մտնես, այ կաղնուտակի խոզ, Գիտես Հայաստանը մենակ բտրելու համար, այ ոչխար, ես ինչ եք բերել մեր հայրենիքի գլուխը, թաղեմ ձեզ, կա մի հատ էլ Էդո, նախկին դիջեյը ինչ աղպա, Աղաջանյան, մեկ էլ Կամու Աղաջանյան, Կամու Աղաջանյանը, թուրքա, Դե դրանց մեջ զտարյուն, քանի որ չկա, չեմ ասում զտարյուն, տականք թուրքա, խառնածինա, քոն մոր արգանդն էլ ընդեղ չորանա, որ չի վիժեցրել քեզ, աղբերներն էլ են Աղդամում, Աղդամի սենը, մեկն է Բաքույա, դրանց համար ինչ կա, գրկախառնվելու են, աղբերներով միանալու են, թաղեմ ձեզ, հայրենիքի դավաճաններ, ձեր վերջը գալու է, սրանից հետո մենք պիտի ծնողներով մնանք, որպեսի ձեր վերջը տեսնենք, այդ այլանդակներ։ Երեկ գնացի Մակի Գրասենյակի դիմաց նստացությանողների մոտ, ընդեղ է խոզ Ղազարյան ինչ անունը, ինտերվյու էր վերցնում Արտակ Բեգլարյանից, ինտերվյուից հետո
Մոտեցի, ասում եմ, ինտերվյուն Բաքու եք ուղարկելու, թե Երևան, ուսումա, չէ, ստեղ, հումորս էլ չես հասկանում, այ հաստագլուխ վարազ, այ ստորակարշ, այ քամակ լիզող, ընդ որում Նիկոլի, Նիկոլը թուրքերի քամակն ա լիզում, էն երկու մեծի, դու էլ նրանց քամակն ես լիզում, մարդու կնիկ, երեք քիչ եմ ասել, կամ է կարողա ձայնս լավ չես լսել, փախար գնացիր, մեքենան նստեցիր փախար, այդ մեքենան ում փողով ես առել, բախի այդ մեքենայից ես էլ չունեմ, այս ստորակարշներ, այ լիզողներ, կնիկըդ մտավ հետ, չմտավ, առաջինեն եղավ, որ դպրոցներից պիտի հայրենասիրությունը վերացնենք, այդ տականքներ, բա թուրքասիրությունը մտցնենք, այդ պոռնիկ, ինչ ա Ժաննա Անդրեասյան, դե ասում են այդ բառը շատ ես օգտագործում, բա որ պոռնիկ ասեմ, սուրբ, ընդ որում արցախյան արմատներ ունի, էդել են ոչ բարով բանը, Ավանեսյան Անահիտը, այն ոչ բարով առողջապահության նախարարը, երկուսն էլ ունեն արցախյան արմատներ, նույնիսկ կարող ա իրանք չիմանա, թաղեմ ձեզ, մի հատ արցախցի ինձ ասել ա, անպայման ես բառը կօգտագործես, ծիլդ ծուպդ կտրվի, ծիլդ ծուպդ վերանա, դու կհասկանաս էդ ինչ եմ ասում, եթե տենց ասում ես, երեք մարդու բան մակի գրասենյակի դիմը, դիմած, են հաստագլխյանուն ինչ ա, են վարազի, Ղազարի, Պետրոս Ղազարյան, այդ Պետրոս, այդ Քավոր Պետրոս, այդ խաչագող այլանդակ, կտանես Բաքու ուղարկես, երեք որ հարտակից ինտերվյու վերցրիր, դե մի հատ պատասխանը ստայիր, որ Բաքու չես ուղարկելու, պատասխանը ստայիր, հասարակ տատիկ եմ, ոչխարներ, սողալով եկան հասան նախարար, ինչ ես ուզում, ով է լինի կսողա, իհարկե ինձնից բացի, հայերից բացի, բոլոր թուրքերը սողալ նզով են նրան, գիտեն, են վերջերս ես թզուկ են Խանումյանին չեմ տեսնում, են որ գնաց են Աղավնո գյուղացիներին ասեց, ճանապարհը տները չավիրեք, ամիներս, աղբերներս գալու են ու տեղապրեն, ոչխար Նիկոլի դրացու, այդ թզուկ, բանում էլ չես երևում, նայում եմ, ազգային ժողովում էլ չես երևում, երբ պիտի վերանաս, այդ կարճ, Նիկոլը ինքը կզեցերկու, թուրքի առաջ, բոլորդ կզված եք, Արցախի ղեկավարություն, Հայաստանի ղեկավարություն, ես լինեմ ձերտեղ կմերնեմ, ես բարերը շանը ասես, շունը ձերքներից հետ հատ չի վերցին, թկեմ ձեր նամուսին, թկեմ ձեր վրա, բոլորը տել մի և նույն սանրի կտավեք, բա ասում եք միտինք պիտի անենք, խիչ եք անում, վախում եք, հազիվ ասում են, խանութներում բանը, մթերքը պակասելա, բա պիտի պակասեր, բա գիտես մթերքը հավերժական ա, դավաճանությունն ա հավերժական, որ սկսելա 20 թվականի նոյեմբերի 9-ին ու շարունակվում ա, մեկը չկա, որ ասի, դավաճաններ ձեր վերջի եկելա, չկա, բայց լինելու ա, լինելույա, զգուշացեք, ես բարերը ես եմ ձեզ ասում, միջև հիմա ես տխրել եմ, լացել եմ, ուզել եմ չապրեմ, հիմա ձերի նադու, ձեր վերջը պտի տամ, գիտեք ինչի, ես է Պուշկինի բարերնա ասեմ, ես ձեր որդոց և ձեր մահը պտի տեսնեմ անպայման,